Առաջարկում եմ Լևոնին տոմս առնենք ու արտասահման ուղարկենք։ Լսում ես ինձ։ Քո տղեն երեկվա լակոտը չի։ Չես կարող տոմս առնես ու հեշտ ու հանգիստ խոթես ինքնաթիռ ու ճամփես։ Ինձ ընդամենը հիմա մի բան է հետաքրքրում։ Ով է այդ ժամանակը տեղ մնացել ու մեզ նկարել։ Բայց դու կարայիր, չէ՞։ Դու կարայիր միտեղ սպասեիր, երբ ժամանակը գար, դուրս գայիր ու քո սև գործը անեիր, տիկո։ Չէի կարա, լյով։ Չէի կարա մենակ նրա համար, որ ես իմ սիրած մարդկանց երբեք ցավ չեմ պատճառում։ Իսկ ինչ վերաբերում է SMS-ին։ Դե խոսա տենամ ինչ ես կրուտիտ լինում, ասա։ Մտածի ինչ ուզում ես, լյով։ Ես այդ ժամանակ մենակ Սոնայի մասին էի մտածում։ Չէ, հա։ Հա։ Ու գրել եմ այն ինչ մտքից եկել է։ Գրել եմ, որ այդ աղջիկը չհուսահատվի հանկարծ։ Գրել եմ, որ աշխարհի վերջը չի։ Գրել եմ, որ իրեն սիրում եմ։ Всё։ Վերջ։ Չեմ ուզում քեզ լսեմ։ Գոնե գիտես, որ ոչ մի լավ տղա քո արած քայլը ապրապտած չի անի։ Հասկանում ես, որ դիշովի քայլեր ես արել։ Իսկ այդ տղու արած էր աղջկան հարսանիքի օրով նվաստացնել է։ Այդ չգիտեմ հորդ չուզողներն են թե քո, էլ վաբշե կապ չունի ու կարևոր չի ընդհանրապես։ Չես պատկերացնի ինչ հաճույքով հենց դե մռութդ կջարդեի, տիկո։ Չնայած ապրի։ Հələ ժամանակը չի։ Հələ շատ բան կա բարձելու։ Բայց եթեներ իմ պահով չկան, Լևոն, քո պահով կա։ Վստահ եղի, որ այդ կեղտոտությունը իմ ձեռով չի եղել։ Եթե դու իսկականից սիրում ես Սոնային։ Այդ արդեն քո գործը չի։ Ուրեմն լսի ինչ ես անում։ Հեռախոսի համարը ջնջում ես Սոնայի, անհետանում ես իր կյանքից, կորում ես, ուղղակի չքվում ես, հասկացար, տիկո։ Եթե չես ուզում, արդեն հասկացար։ Արելյով հիմա ով է խմած, արա։ Արա մետ հանգիստ քշի ասում եմ։ Արելյով քո հետ եմ, արա հորես սանեմ հանգիստ քշի, արա գլուխներս ուտել ենք, Արելյով։ Ես պրոստը ուզում եմ հասկանամ, ով, մկո, ով կարար լիներ այդ նկարողը, եթե ես սաղին ճանապարհել էի, դաչայում մարդ չէր մնացել, ով կարար լիներ այդ աննասունը։ Ոչ մի ձև չեմ կարող պարզել։ Արա ախպերս հետ կպարզենք հլով, ալի, ես քեզ խնդրում եմ հանգիստ քշի։ Արա լով չէ տորմուս դու, արա։ Արա լով դու դեբիլ ես, արա։ Արա ախպերս ընդամեն 2 բաժակ բան է խմել, 2 բաժակ մտքող, ես գիտես չէ որ նա քաշած արագ է, բայց ցեներիշ քթերիցս բերեց սիրորս արը։ Դա սա դու որով ավտո քշողնես որ ես քեզ բանալի տվեց, ենել էս ավտո։ Հա։ Իսկ ստեղ ինչ են կանում, լով ջան։ Արա ախպերս գիշերվա 1000-ին ինչ են կանում ստեղ, դու կարաս ինձ բացատրես ու ես հասկանամ։ Մկո ես պետքա Սոնային տենեմ։ Ախպորպես ատես բան չանես։ Նախ գիշերվա 1000-ն ախպերս։ Երկրորդն հաբվայի չպես վերել գլխիդ։ Բա ինչ ես առաջարկում։ Ինչ անեմ։ Ես այն օրը սխալ արեցի, ես չպետք է Սոնային թողեի։ Ես պետք է Սոնային հարսանիքի տեղից վերցնեի ու գնայի։ Ուղղակի մերս նենց ներկայացում չխաղաց, վատացավ, ընկավ, միջև օգնեցի Սոնային տարան, հասկանում ես, մկո տարան։ Լավ մի հատ առաջարկում եմ։
Դավայ հենց հիմա զանգի Սոնային։ Զանգի խոսայ դա թոյշի ներքև։ Ես ձեզ կտանեմ այրոպորտ, կփախնեք ստեղից կպրծնեք ախպերս։ Զանգի Սոնային հենց հիմա։ Ավոր։ Ասում եմ հենց հիմա զանգի Սոնային։ Զանգի։ Չի պատասխանում։ Լուրջ ես ասում։ Բայց խի։ Ախպերս ժամին նայել ես գիշերվա 1000-ն է, մարդիկ քնած են։ Ես քեզ չեմ հասկանում, համ ասում ես զանգի, համ էլ ասում ես գիշերվա 1000-ն է, ես բարձանում եմ վերև։ Դու ոչ միտեղ չես գնալու։ Ախպեր քեզ լակոտություն անում։ Քեզ փագում ես դրա դռները, գիտես գլուխ չեմ անում, մեծ բաց։ Մի հատ կլսես ես քեզ ինչ եմ ասում նորյով։ Ախպերս կլինի չխառնվես։ Էս իմ թեման է ու ես պետք է այս հարցերը լուծեմ։ Ես չպետք է այս ամեն ինչը սենց թողեմ, հասկանում ես։ Բաց դուռը, բրատ, այս ավտոն լրիվ քո նման է, ոչ մի բան չի աշխատում։ Ախպերս ես թեման այնքան է հասունացի, որ դու արդեն մենակ գլուխ չես կարող անես։ Բա ինչ անեմ։ Թողեմ պատվիս հետ խաղան, թողեմ հորս պատվի հետ խաղան։ Հասկանում ես, եթե ես Սոնային տեր չկանգնեմ, ստացվում է, որ իմ գլխին կոտոշներ են աճացրել, որը իրականությանը չի համապատասխանում։ Ախպերս ես կարամ հասկանամ դու ինչ ես այդքան ուվերենի հետ գյադու վրա։ Ես Սոնայի վրա եմ ուվերենի։ Ուղղակի ես չպետք է իրեն հարսանիքի օրը մենակ թողեի։ Իսկ այն օրը այն թրջվածի հետ, որ տեսա, սաղ տակնու վրա եղավ ներսս, Սոնային նեղացրեցի։ Ու հիմա չգիտեմ ինչ անեմ։ Ախպերս մի հատ թուլացի, չբորբոքվես ու հանգիստ լսի ընկերդ քեզ ինչա ասում, օքեյ։ Եթե դու հարսանիքի օրը Սոնային վերցնեիր ու գնայիր, ես համոզված եմ, որ սաղին ծիծաղեցնեի տալու վրեդ։ Ու գիտես ինչ էին ասում, ասում էին, «Is love-իշ քալի մեկնա, բայց հետ քեզ կդզեր, ախպերս»։ Բաբել շոմու ես թքած ունեմ կողքի կարծիքների վրա։ Ինչ չի հետաքրքրում։ Ախպերս հենց մենակ թեկուս քո տնեցիկին հետ քիչ, հա։ Որ ուզում ես իմանաս, հենց տնեցիկս նավսեցին էլի, որ սենց եղավ։ Իրանց վաբշե չի հետաքրքրում Սոնան։ Ախպերս արի քեզ հիմա տանեմ տուն, առավոտ կգաս Սոնայի մամայի պապայի հետ կխոսես, ու Սոնայի զարկը կբռնես ու գնաս ապրելու։ Մկո դու մի բան չես հասկանում։ Եթե ես հիմա Սոնայի գլխին լուսապսակել դնեմ, տանեմ մեր տուն, մերոնք չեն թողնի։ Իսկ ես չեմ ուզում Սոնային մենակ թողնել։ Արա ախպերս ես չեմ ջոգում, ձեռդ կարի տակա, հա։ Սոնային կվերցնես, ախպերս կգնաք իրար հետ միտեղ կապրեք։ Քեր քեզ տանեմ մի հատ աննուշ համով տեղ իրար հետ մի կտոր հաց ուտենք, համել մի երկու բաժակ կխմենք, հա։ Ինչ կասես։ Այդ վիդեո գցող անասունը թող գնա հողուտի մահանա։ Աղջկա բախտի վրա այտենց քար գցողը կենթանուց բեթար է։ Այն որ վիդեոն գցել են, հա լավ չեն արել, բայց նենց չի որ աղջիկն էլ սուրբ էր, վրան տենց ազդեց։ Երեխեք տենց մի ասեք, հա, այդ աղջիկը իմ եղբոր կուրսացին է, ու իր գլխին ուղակի սարքել։ Որ ուզում եք իմանաք, այդ բրոկեր Գարիկի գլխին են սարքել։ Մեկը չկա այդ կոտոշավոր փեսուն ասի ապե դու վաբշե ով ես եղել քո կյանքում։ Ես քեզ կոտոշավոր ցույց կտամ։ Տխմար։ Եթե տղամարդու բերնից խոսքա դուրս թռնում, պետքա պատասխանատու լինի իր ամեն խոսքի համար, տեր կանգնի, ոչ թե կռիսի ու լակոտի պես, ֆեյքերով ինքնահաստատվի, հələ դու լինեիր այդ տղու տեղը, տենանք ինչ կանեիր, ոչ խար։ Ուրիշ ազգերի համար չգիտեմ ոնց, բայց հայերի համար առանց այրան հարսանիք չի լինում։ Նման դեպքերում հարսին ուղարկում են ուղիղ հորանց։ Ինչպես որ եղավ վերջին էլիտար հարսանիքի ժամանակ։ Այ քեզ խայտարակություն։ Չեք ամաչում, այս ինչեր է գրում է ոչ ու պուչ նյուզեր։ Արա այլ լոխեր կարող գիտեք մեր պապայի փողերով կարող հարգանքը պատիվ ունենաք։ Եթե անգամ աղջիկը սխալվել է, ոչ ոք իրավունք չունի նրան մեղադրելու։ Կյանքը ամեն ինչ էլ կպատահի։ Այս աղջկա կյանքը իզուր մի պղտորեք։ Հայ մարդ եք, հայ տղամարդ։ Ոնց չեք ամաչում։ Օհո, էլի էս բարոյախրատները տաղրականների նման դուրս եկան։ Լսեք, հայ աղջիկն էլ պետք է մտածի հայ տղու պատվի մասին, ոչ թե մենակ տղամարդը։ Ալո։ Ինչ կա որ ես ժամին զանգել ես։ Լուրջ։ Հաստատ ինքն է եղել։ Ուրեմն արագ ինձ SMS արա դա։
քնով չանցնես պաշտերի խմբագիր ու գնացքիցը ուշանես ժանուն կանես նա։ Ծյոմ վեր կաց, ծյոմ ուշանում եմ։ Ես ինչ ուղարկեց է։ Թու հեռախոսս նստեց, ծյոմ վեր կաց, խնդրում եմ, շուտ արա։ Զարադշիկս չես տեսել, ծյոմ։ Ոնց չի դրել ես Զարադկայի հեռախոսը, ծյոմ, խնդրում եմ, վեր կաց, ծյոմ։ Ինչ է սենյակի վիճակը։ Չես տեսել, այս ներքևի մասում էի դրել, չես ուրեմ խծկերի, ծյոմ, վեր կաց, խնդրում եմ, ուշացա, ծյոմ։ Ուրեմ դրել Զարադշիկս, ասեմ Ծյոմ դե վեր կաց։ Ինչ ես անկապ լարվել։ Քեզ դրա համար աշխատավարձ չեն տալիս, փիսիկ։ Քո փիսիկը, ուշանում եմ։ Չեմ հասկանում, ինչի քո մեքենայով չես գնում։ Հասկանում ես, երբ որ սովորական ժողովրդի հետ անմիջական շփվում ես, ավելի լավ ես այդ մարդկանց հասկանում։ Իսկ դու պիտի հենց հիմա վեր կանաս, որտեղ ինձ պիտի տանես կայարան։ Մեկը չեմ կարում հասկանամ, ոնց է մտածում կնոջ ուղեղը։ Ոնց կարելի է հարմարավետ մեքենան թողնել ու դղկով գնալ տեղ հասնել։ Ձյոն ջան, տղամարդուն ընդհանրապես պետք չի կնոջը հասկանալ։ Գիտես ինչա պետք երջանիկ լինելու համար։ Կնոջը պետք է սիրել։ Ընդ որում շատ։ Իսկ ինձ պետք է սիրել շատ։ Ու մի փորձի ինձ հասկանալ։ Տղամարդուն պետք չի կնոջ հասկանալ։ Ինձ որ վեր կաց։ Չեմ անում։ Լավ։ Բարի օր, ուստադ Աղոտ։ Բարի օր։ Ճանաչար։ Արուն աջաջ։ Դրբոյի տղեն եմ։ Աղջկատ Սոնայի դասարանից եմ եղել։ Հա։ Դե բան չասի ջաջ, ով էլներ քո տեղը հաստատ սաղին կմոռաներ։ Այսինքն ինչ է իմ տեղը։ Դե երեկվա Սոնայի պահով էլի։ Սաղս էլ ջոգել էինք ինչ մոմենտա։ Լսի, ինչ ես եկել։ Մաշնից պահով ջաջ։ Իմ համար ստայանքին հանգիստ դրված էի մի հատ եզեկա վակավ մաշնից։ Ես դզող փչող չեմ։ Ասի հիշացնեմ, եթե մոռացել ես։ Դե չէ, ջաջնես չի որ չի հիշում։ Ուղղակի ասի գամոտդ կարող է լավ դզող փչողի տեղ իմանաս էլի։ Դե համե Սոնայից կհարցնեմ։ Վերջը դասարանցից է եղել։ Ջաջ, բայց որ ճիշտը ասեմ, Սոնայից վաբշե այդպես բան չէի սպասում։ Այսինքն ինչ չէիր սպասում, որ Ջաջ ջան ջոգում եմ մոտդ ինչ մոմենտա։ Բայց հորս արել Սոնան ճիշտ բան չի արել։ Սաղս էլ մի թաղից ենք։ Գիտենք որը որից հետո յա։ Գիտենք ոնց աղջիկը լակոտին իրանով արել։ Լսի այլ լակոտ։ Դու լա շատ փոքր ես, որ Դավիթի աղջկա ճիշտն ու սխալը ջոգ ես։ Ռադեղից տեղից քանի գլուխը չեմ ջարդել։ Ռադեղից տեղից։ Լավ, հանդի։ Հանդի, այա, ինչ ցան։ Դավես գիշերը չես քնել։ Նույնիսկ չզգացի ոնց ես արթնացել։ Արի քեզ հաց սարքեմ, կեր նոր տնից դուրս արի, այդ կոֆեն քեզ ոչինչ բան չի անի։ Ես էլ պիտի դուրս գամ։ Այսօր դուրս չգաս։ Կմնաս աղջկատ կողքը։ Էդ ինչ է նշանակում։ Դավիթ, ես աշխատում եմ ու չեմ կարող դասերից անընդհատ բացակայեմ, ինչքան ժամանակա չեմ գնացել։ Այսօր չգնամ, վաղը չգնամ, մի օր պիտի գնամ, չէ՞։ Ինչ կապ ունի ինչ են խոսում։ Չլսեցիր ինչ ասեցի։ Ասի դուս արի այդ գործի տեղից, մնա աղջկատ կողքը։ Աղջկան հլի մի հատ կարացի դաստիարակես, հետո նոր ուրիշ երեխեքի դաստիարակությամբ զբաղվի։ Դավիթ մեծ հանգստացի։ Աչու ձախտեց ու ջարդանելով, արգելելով փակի տակ ֆայլով ոչ մի բանի չենք ասի։ Նա փորձի խոսել Սոնային, փորձի հասկանալ։ Ինչ հասկանամ։ Սա աշխարհը խնդում է վրեքներս։ Ամեն լակոտ լուկուտ իր պարտն է համարում գարաժ գա ու խնդա վրես։ Երեք տղեկ չի չեր մնում մարդ սպանեց։ Աղջկատ պատճառով։
Ինչ հասկանում Մարին։ Կամ ում ինչ բացատրեմ։ Սերոպն ինչ է արել։ Ինչ պետք է անի։ Պատիվներս ա պահել։ Դավ խնդրում եմ նորմալ բան բացատրի հասկանամ։ Ինչ ա եղել։ Աղջիկդ այնքան է իջել, որ այսօր ամեն մի լակոտ իրան կարա թույլ տա կայնի դեմս ու ասի, որ աղջիկս փողոցային է։ Փողոցայիններն իրանք են։ Հա, հենց տենց է։ Դրա համար էլ ստացա։ Բայց ինչքան կարամ ես ամեն մեկի բերանը ջարդեմ։ Ինչքան կարա սերոփը գլուխը կախ պայի, հա։ Ինչքան կարաս դու լացես, ինչքան կարան գլուխներս փակ պայենք, հա։ Վերջ Մարին, կզանգես կասես, որ դու դուրս ես գալի այդ գործից։ Ես էլ այդ համտերամ այդ գարաժը կարում եմ ծախեմ։ Ծախես։ Հա, ծախեմ։ Ծախեմ, որ ձեռներս փողը լի կարանանք ստեղից այդանք։ Բայց ուր գնանք։ Չգիտեմ Մարին, գնանք այնտեղ, որ մեզ չեն ճանաչում։ Այնտեղ, որ կարան գլուխներս բարձր պահած ապրենք։ Դավիթ, բայց Հերիքա Մարին, էլ չլացես։ Հերիքա, մենք սենց չեն կարա այստեղ ապրենք։ Հերիքա! Թվացի չեն կանելու։ Կարաս ինձ բացատրես ինչ վիդեոյի մասին է խոսքը, դու գիտես, դու ինձ կարաս բացատրես ինչ վիդեոյի մասին է խոսքը։ Չգիտեմ, ես չեմ հասկանում։ Սաղ մի րոպեում գժվեցին, սաղ ցնդեցին ուղակի մի րոպեում։ Այն հերես ընդեղ գժվեց, գնաց ծերոնք ստեղ են գժվել, ես չեմ հասկանում։ Դու գիտես, որ ես քեզ սիրում եմ, գիտես ինչ դժվար ենք ասել այսօրվան։ Բայց հիմա խնդրում եմ քեզ, գնա տուն, ես այս հարցը կլուծեմ ու խոսք եմ տալիս կգամ քո հետևից։ Այսինքն գնա տուն։ Չես լսում աղջի, քեզ տուն ա ուղարկում, առաջ ընկի։ Չխառնվես Սերոբ։ Լիով դու որպես տղա քեզ ճիշտ պահեցիր, բան չունեմ ասելու, բայց այս արդեն մեր ընտանիքի հարցն է։ Ամեն հորդ ասածը գետնով մի տուր։ Դուք ավելի լավա ձեր տուն գնաք, որ ավելի չխայտառակվեք։ Հիմա լսեք ինչ եմ ասում։ Բոլորիդ ա վերաբերվում։ Հիմա մենք բարձրանում ենք վերև։ Ու բոլորը պետքա տենան, որ Սոնան ոչ միտեղ չի գնացել։ Ես ու Սոնան եկել ենք միասին, միասին էլ դուրս ենք գալու ստեղից։ Գնացինք Սոնա։ Գնացինք։ Լևոն։ Լևոն։ Մամ! Մամա! Մամա! Մամա են! Մամ ոնց ես? Մամա! Մամ! Օգնեք ով կա! Մամ! Մամա! Ոնց ես մամ մի բան ասա։ Մամ ոնց ես մի բան ասա մամ։ Ինչ։ Մամա խոսա մի բան ասա մամա ոնց ես։ Մամ! Լստի ավտոն։ Լևոն, լավ եմ, որ դու իմ հետ ես արդեն լավ։ Սոնա։
Տղետ տանն է, թե արդեն գնացել է։ Իսկ քո կարծիքով ուր պետքա լինի։ Համալսարանում։ Դա ավելի Գարեգին, դու քո ասացին հավատում ես։ Ես քո հետ երեք խոսացի, չէ՞։ Դու ինձ լուրջ չես ընդունում։ Երեխան շոկի մեջ է, մենք պետք է իրան օգնենք։ Առանց դե լուսաբացին ա տուն եկել։ Հələ այդ հաստա գլխինն է ինչ արել։ Ինչ ես խոսում։ Մկոյի հետ ա եղել։ Ու լավ խմած էր։ Չէ, դա մարդկային լեզուն չի հասկանում։ Ինչ եղավ քեզ։ Էս ինչ տեսար։ Գիշերային լրահոս։ Գարեգին Տիգրանյանի որդին գաղտնի հանդիպումը հարսնացուի հետ։ Լավ էլի Լևոն, ես ինչ անինքն ասեր դու դուրս եկար։ Վեր կաց։ Արագացրու, վեր կաց։ Ով է։ Այ հաստա գլուխ։ Ուշքի արի։ Ամենակարող պապա։ Էս ինչն է քեզ առավոտ լույսով բերել իմ սենյակ։ Հերիքա մեյմունություն անես։ Վեր կաց, արագ։ Հասկացա։ Ուժեղ հարված եմ հասցրել ամբից հեղինակությանդ։ Էդ ինչ ես անում, այ ապուշ։ Գիտես ինչ եմ մտածում։ Ասում եմ արժի հենց այսօր էլ գնամ վայնկամատ, դիմում գրեմ, հանձնվեմ կամավոր, գնամ ծառայեմ հայրենիքիս։ Համ դու ինձնից կպրծնես, համ էլ ես քեզնից, պապա ջան։ Գարեգին, ինչ ես անում։ Լակոտիտ եմ ուշքի վերում։ Չես տեսնում։ Գիտես ինչ է արել։ Հա, գիտեմ։ Լևոն, ոնց ես։ Լավ եմ, ինձ ինչ է եղել, որ տղեն պտի հորից ծեծ ուտի։ Արագ, քեզ կարգի վեր, գնա լվացվի։ 5 րոպեից ներքևում լինես։ Լավ էլի, ինչ ես անում մեր հետ։ Հիմա գոհ ես։ Էդ էլ հարցա։ Ով է ում հետ ինչ անում։ Գլխիս սարքեցիք ուզում եք հրեշտակ լինեմ։ Փորձեք, տատիկիս պատրաստած կաթան է շատ համեղ է։ Չէ, շնորհակալ եմ, չեմ ուզում։ Փորձեք հետո կասեք շնորհակալություն։ Սրա բաղադրատոմսը տատիկիս մաման է Արևմտյան Հայաստանի Մուսա գյուղից հետը բերել, փորձեք։ Դե որ Գյումրվայ կփորձեմ։ Իսկական Գյումրվա կաթա է։ Դեք ամեն մեկին չեմ հյուրասիրում։ Ուղղակի տեսա, որ մեր կողմերի չեք, ասի զարմացնեմ ձեզ։ Հա, ես ձեր մոտ գործով եմ գալիս։ Իմիջիալուց շատ համեղ էր։ Հա, որ տակ-տակ ուտեք։ Անմահական է, չպատմելու։ Մեր Գերդաստանի ժողովուրդը գաղթից հետո, որ հաստատվել են Ալեքսանդրապոլում, շատ-շատ ծանր պայմաններում են ապրել։ Տատիկիս մայրը իր 6 երեխաներին այս կաթան թխել վաճառելով է մեծացրել։ Հետո 90-ականներին տատիկս է նույն կաթա թխել մեծացնելով իր թոռներին պահել մեծացրել։
Ասում եմ տատ, ոնց է լինում, որ քո մոտ էսպես համով է ստացվում։ Ասում է, ես գիտեմ ինչ է ասում։ Ասում է հոգի եմ դնում մեջը։ Իմիջիալից մամաս էլ էր այդպես ասում։ Էդ էլ է ասում, բայց ամենակարևորը լսեք։ Ասում է պիտի անպայման 7 տղա ունենաս։ Փաստորեն ձեր տատիկը 7 տղա ունի։ Ինչ երջանիկ է։ 7 տղա, 3 աղջիկ։ Ասում եմ տատ, բա որ 10 տարվա ընթացքում չկարողանամ ես էլ 7 տղա ունենամ։ Ոնց եմ այդպես համով թխելու։ Չի դուք երեխաներ չունեք։ Չէ, ես ուսանող եմ։ Երևանում եմ սովորում, գիտեք։ Ամեն շաբաթ կիրակի գնում եմ Գյումրի, տատիս թխած կաթաները կողանում, հետը ստանում եմ Երևան։ Սա էլ անցած շաբաթվանից է մնացել, ասեցի վերցնեմ գնացքի մեջ կուտեմ։ Անցյալ շաբաթվանից, բայց շատ թարմ էր ու ֆանտաստիկ բույր ուներ։ Հենց էդ է էլի նրա կաթայի գաղտնիքը։ Ասում եմ տատ, հրաշալի ես սարքում։ Ասում եմ, բա որ ես աղջիկ ունենամ ու տղա չունենամ, այսպես համով է ստացվելու։ Ասում է, չէ, իհարկե չէ։ Ասում է, պետք է անպայման տղա երեխաներ ունենաս։ Ասում է, աղջիկն էլ է լավ բան, բայց աղջիկը ամուսնանում, գնում ուրիշի տունն է շենացնում։ Դրա համար պետք է տղաներ ունենաս։ Հայրը սիրում են տղա երեխա։ Տղանա, չէ, ցեղը շարունակում։ Հետո տատս ասում է, որ քանի որ մեր հայ մայրերը իրենց տղա երեխաներին բարձրաձայն քնքշանք ու ջերմություն չեն տալիս, չեն արտահայտում, ասում է, այդ տղա երեխաների այդ քաղցրությունը այդ խորիզի մեջ են արտահայտում։ Էլի կուզեք։ Գիտեք, ինձ օգնել էլ ուզեմ։ Շատ համեղ է։ Բա որ ասում էի։ Սոնա ջան, բալես էդ ինչ ես անում։ Սոնա ջան, մի արա, աղաչում եմ քեզ, մի արա։ Սոնա ջան։ Ախր ես առանց քեզ չեմ ապրի, մի արա, բալես, խնդրում եմ քեզ, չեմ ապրի։ Լիզն է, Սոնա։ Չմոտենաս ինձ, մամա։ Մամ, չմոտենաս ինձ։ Ոչ մեկդ ինձ չմոտենա։ Սերոբ ջան։ Հերոբ ջան, բալեսի չես կանում, մի բան արա, խնդրում եմ քեզ, արա մի բան։ Մամ, հանգիստ ես, պապան կգա ու ամեն ինչ նորմալ կլինի։ Սոնա եթե թռնես, չէ։ Իմացի հետևից եմ գալու, բալես, չանես այդ բանը, խնդրում եմ քեզ, մի արա, խնդրում եմ, աղաչում եմ, չանես անկարծ, Սոնա ջան։ Սոն, խնդրում եմ քեզ։ Քուլս մաման մեղ կա ախր, խնդրում եմ մի արա տենց բան։ Կյանքս էլ կտեմ քո համար, Սոն։ Լավ, հեչ խաթր չունեմ մոտդ, խնդրում եմ իջի ցած։ Սոն, խնդրում եմ քեզ ուղղակի։ Իջի ներքև։ Իջի, հա։ Խեղճ Մարինե, սև գա գլխի, էսում ես լուսաշխար բերել։
Աշխարհով մեկ խայտարակ եղավ հերիք չի, հիմա էլ էս օինն է խաղում։ Էր սրա հորն ու մոր ապրելու ում է պետք։ Հայի փր ինչ եք խոսում, որ ոնց որ տեսնում եք դեռ իրան չի գցել։ Մի քիչ խիղճ ունեցեք, էլի, ջահել երեխա է։ Երեխա։ Սա դու սրանից ինչ երեխա։ Սա կտանի ծովը գինձել, քեզել, տարավ հետ կբերի, այ հարժ ջան։ Լավ էլի, անհարմար է ախր։ Վայ, Սոնա, քո ռիսկին։ Չնայած սրանց բամբասանքներին ով կդիմանար, որ դու դիմանաս։ Հետ գնացեք, ժողովուրդ։ Ասում եմ փչացածի մեկն է, բա սրա համար արժի որ սաղ թաղին սենց խառնել են իրար։ Միքայել հետ գնացեք, ժողովուրդ, չեք լսում։ Հետ գնացեք։ Հետ։ Ասում են հղի է, հա։ Յանի դրա վերջն էլ էդ պիտի լիներ էլի։ Յանի պարզ չի։ Ձյազ Դավիթն է, Սերոյի հերը։ Լավ, լավ։ Դավիթը գալիս է։ Հետ կանգնեք։ Չեք լսում, հետ կանգնեք։ Տղաներ, թողեք, հայրն է, թողեք։ Հենա, հերը եկավ։ Ոյ, խիղճ մարդ։ Անկախ նրանից, թե ինչն է քեզ դարձել նման ծայր եղքայլի, պետք չի ուսահատվել։ Հավատա, ցանկացած իրավիճակում միշտ էլ կա ելք։ Էս այդ դեպքը չի։ Հավատա, որ նույնիսկ քո դեպքում։ Առանց ինձ իմ մաման էլ պապան էլ ու աղբերս էլ ավելի երջանիկ կլինեն։ Ես ինչ ես ասում, բալս։ Ախր ինչ ես տենց ասում, բավա կեզ ասել, ինչ ես տենց ասում, Սոնա ջան։ Լավ, արի բան պայմանավորենք։ Ես հիմա կմոտենամ քեզ։ Ինձ չմոտենաք։ Խնդրում եմ ոչ մեկդ ինձ չմոտենաք։ Չեք հասկանում, ես չեմ ուզում ապրեմ ընդհանրապես։ Ես իմ մամայի ու պապայի խայտարակությունն եմ, ես չեմ ուզում ապրեմ։ Ես օգնել եմ, որ արտանից մատով են ցույց տալիս, ես չեմ ուզում։ Քուրս, խնդրում եմ քեզ, տենց բաներ մի ասա։ Մենք ոչ մեկս էլ քո համար չենք ամաչում, դու մեր համար շատ կարևոր ես, մենք քեզ շատ ենք սիրում, դու այդ լավ գիտես։ Էն ինչ եղել է արդեն անցել է, վերջ։ Ես գիտեմ, որ սխալ եմ եղել։ Ինձ կներես։ Իսկ հիմա ամեն ինչ նորմալ է։ Քեզ խնդրում եմ մի արա այս ամեն ինչը։ Ամեն ինչ առաջվանը կլինի։ Ես չեմ թողի, որ ոչ ոք քեզ բան ասի։ Երթվում եմ, մենակ քեզ խնդրում եմ մի արա այս ամեն ինչը։ Շատ եմ խնդրում։ Արդեն ուշ է Սերոբ։ Դու Վիտ Սոնա։ Աղջիկս։ Չմոտենաս ինձ, պապ։ Աղջիկս։ Ցավը տան։ Բալես խնդրում եմ, ցածի չի։ Դու հիմա հանգիստ կապես, պապ։ Էր գլուխը չես կախին պատճառով։ Չէ, բալես ես ինչ ես ասում, Սոնա ջան։ Տենց բան չկա, աղջիկս։ Խնդրում եմ քեզ, ցածի չի, բալես։ Հաստատ ուրիշ ձև ա լինելու հիմա։ Խնդրում եմ, ցածի չի, բալես։ Իմ համար արդեն ամեն ինչ վերջացած է։ Ամեն ինչ։ Ներեք ինձ, եթե կարող եք։ Բալես, դու մեզ ների, ցավը տանեմ։ Սոնա ջան, խնդրում եմ, բալես։ Դուք առանց ինձ երջանիկ կապրեք, ինձ հանգիստ թողեք։ Սոնա, խնդրում եմ։ Կարող ես մարդաղորի բացատրես։ Քո նպատակը ո՞րն է, տղա ջան։ Դու ինձ խոսք էիր տվել, որ կպարզես ով այդ զիբիլը գցել ինտերնետ։ Պարզեցիր։ Փաստորեն մի բան այն չի էլի, որ մեզ ներս չեն թողնում։ Ասեցին մի քիչ էլ համբերեք, դա շոկի մեջ է։ Ոստված, ես չեմ հասկանում ոնց ասես բան պատահել։ Սերոբ ոնց եղավ, որ Սոնան գնաց այդ քայլին։ Համարիկ, ներվերից վրա մի ազդի էլի։ Կարեկին։ Ինչ է եղել Լիլ։ Ինքնասպանություն։ Ինչ ինքնասպանություն, ի՞նչ ես խոսում։ Ինքնասպանության փորձ է արել։ Ով, Լևոն, հա։
Ես չեմ կարող հասկանամ, բայց այս թատրոնը ինչի համար էր։ Դու լուրջ չես հասկանում, թե ինձ ես հիմարի տեղ դրել։ Իհարկե Լևոնի, իմ հիմար տղու, որ հավատար այդ հիմարություններին, բայց որ Գարեգինը այս ամեն ինչին կհավատար։ Այս դրանից եմ շոկի մեջ։